հարցը Փայլակ Փարեզյան։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, ինչպես գիտեք, 10 եպիսկոպոսները 3 հայտարարությամբ են հանդես եկել այսօր 17:00 մայրաթորում հավաքվելու վերաբերյալ, զուգահեռ մայրաթորում հավաքվելու են այն անձինք, ովքեր հայտարարել են, որ պաշտպանելու են հայ առաքելական եկեղեցին եւ կաթողիկոսին, այն ոտնձգություններից, որոնք տեղի են ունենում քաղաքական իշխանության եւ նրանց միացած իրենց բնորոշմամբ տիրադարձ եպիսկոպոսների կողմից, չկա նախ մտավախություն, որ կարող են լինել բախումներ, որպես իշխանության ղեկավար, դուք ինչ ասելիք ունեք այս առումով եւ արդյոք այդ եպիսկոպոսները ձեր հետ հանդիպման ժամանակ նրանց ուղղորդել եք կազմակերպել այս հավաքը, որովհետեւ սա գրեթե նույնն է, ինչի մասին դուք եք խոսել Էջմիածնում հոգևոր հավաք կազմակերպելու վերաբերյալ։ Շնորհակալություն։ Նախ բախումների որևէ հնարավորություն բացառում է, որովհետև Հայաստանի իրավապահ մարմինները ունեն բոլոր գործիքակազմը եւ հնարավորությունները սադրիչ գործելակերպով աչքի ընկնող բոլոր անձանց չեզոքացնելու օրենքով սահմանված կարգով։ Երկրորդը հայաստանյաց առաքելական եկեղեցին պետք է պաշտպանել կտրիչ Ներսիսյանից եւ մայրաթորը զավթած մյուս աղանդավորների խմբից։ Ես արդեն իմ դիրքորոշումը ասել եմ, որ կտրիչ Ներսիսյանը եւ նրա նեղ շրջապատը աղանդավորներ են, ովքեր զավթել են եւ եղծում են հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու դավանանքը